kolyesine niye tır basıyor oldu? Bagaj mı çıkardı? Ես չոր դեպքնա ստե այս տարի այս բավարարի հարցը դուք եք ունի շփատվա մեջ այս կարը հա Նավա բալոնն էլ չի տրակել է։ Սրախ բալոն, հա։ Սրախ։ Աչա, դեպես ուրիշ բան ուտա, միսա, միսա, ինչ ասիսի դեպես։ Ամեք իտ բան ավելան։ Թանգարանա դարնալ ուստե հետո։ Ես այս ինչ վարա։ Ես ինչա, գործիկ, մորտիկ։ Ես մի հատ քնի չին տվեք թոնայի։ Հա, պետք է գա տեղազնություն։ Տեղազնություն, ստեղ արագին բաներ կա։ Դե գիշերով ա եղել էլի, ես ակի դա։ Տոպրակ դա չի դա։ Տոպրակ կա, բան կա։ Ես ասա, դե հա։ Ամեն ինչ կոչվում է։ Դե մի բան եղել է, ջայնները եղել է։